Բարեձեզ սիրելի հեռուստատեսի տողներ։ Հիմնականի տաղավարում շարունակում ենք մեր զրույցը առանձին գիտակարգերի բացահայտման ուղղությամբ եւ այսօր խոսելու ենք Կովկասագիտության մասին։ Իմ հյուրերն են պատմաբաններ, ներկայացեմ նրանց՝ պատմաբան Էդվարդ Զորաբյանը, ինչպես նաեւ կրկին պատմաբան Հովհաննես Ալեքսանյանը։ Ողջունձ եմ շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար։ Պարոն Զորաբյան, փորձենք բացահայտել այս գիտակարգի առանձնահատկությունները։ Թվում է, թե բառը արդեն իսկ ամեն ինչ ասում է, բայց այնուամենայնիվ փորձենք հասկանալ, ինչ է նշանակում Կովկասագիտություն, որն է այդ գիտակարգի խնդիրներն եւ հիմնական նպատակները։ Նախ շնորհակալություն հրավերքի համար։ Հարցադրումը շատ հետաքրքիր եւ շատ արդիական, որտեւ Կովկասագիտությունը որպես այդպեսին գիտակարգ դուրս է գալիս զուտ գիտակարգի շրջանակներից եւ կարծում եմ, որ այսօր այն գիտակարգից բացի նաեւ ձեռք է բերել կրթակարգային իմաստ, որտեղ մենք ունենք արդեն Կովկասագիտության բաժին Երևանի պետական համալսարանում, պատմության ֆակուլտետում, եւ նաեւ խնդիրը պետք է դիտարկել նաեւ ռազմավարական, քաղաքական, գործնական տեսակետից։ Էդուարդ Զորաբյան, պատմական գիտությունների թեկնածու, 1981-ից աշխատում է Երևանի պետական համալսարանում, 1991-ից դասախոսում է պատմության ֆակուլտետի Հայաստանի հարակից երկրների պատմության ամբիոնում, 2002-ից 2004 թվականներին եղել է Հայաստանում ֆրանսիական համալսարանի ռեկտոր, մի շարք գրքերի եւ գիտական հոդվածների հեղինակ է։ Որպես գիտակարգ Կովկասագիտությունը ընդունված է համալուր ձևավորվել է, հանդես է եկել 19-րդ դարի 30-ական թվականներին, դերևս աշխարհահռչակ գիտնական ֆրանսիացի գիտնական Մարի Բրոսեի ջանքերով, ով գիտական շրջանառության մեջ մտցրեց Կովկասի ժողովրդների հոգևոր մշակութային պատմության ուսումնասիրության խնդիրները, եւ նա առաջիններից մեկն էր, որ փորձեց համադրական վերլուծության ճանապարհով ներկայացնել Կովկասի ժողովուրդների պատմությունը, նրանց հոգևոր նյութական մշակութային արժեքները, դրանք համեմատել, վերլուծություններ կատարել, լեզուներ ուսումնասիրել, բայց այդ աշխատանքը թերի կմնար, եթե հետագայում Բրոսեի ստեղծած այս ավանդույթները չշարունակվեին, եւ հատկապես մեկ այլ նշանավոր Կովկասագետ Նիկողայոս Մարի ջանքերով չստեղծվեր այն հայտի դպրոցը Կովկասագետների, որը արդեն գիտական շրջանառության մեջ մտցրեց Կովկասյան մշակույթ, Կովկասյան քաղաքակրթություն եզրույցները, եւ գիտակարգը ավելի ամբողջական նկարագիր, ավելի ամբողջական բնութագիր ստացավ։ Այլ խոսքով, Կովկասի ժողովուրդների պատմության անց հոգեվոր մշակութային արժեքների իմաստավորման, գնահատման այս ամբողջ գործընթացը իր ամբողջական ծավալի մեջ, որպես գիտելիքների ամբողջական համակարգ, կարելի համարել արդեն մի ուղղություն, որը ստացավ Կովկասագիտություն անունը, որը այլևս տարբերում էր արևելագիտության մնացած ճյուղերից, որտեղ Կովկասագիտությունը ի սկզբանե զարգանում էր հենց արևելագիտություն ընդհանուր այդ գիտակարգի մեջ։ Ներկայ ժամանակներում անկախության շրջանում բարեբախտաբար մեզանում նաև ձևավորվեց Կովկասագիտության, այսպես ակադեմիական հետազոտությունից զատ, նաև կրթակարգ, այսինքն մենք հասկացանք, որ անհրաժեշտ է նաև ուսումնասիրել Կովկասի ժողովրդների պատմությունը ոչ միայն որպես հետազոտական ոլորտ, այլ նաև դա ուսուցանել, սովորացնել, պատրաստել մասնագետներ։ Իդեպ ես պիտի ասեմ, որ այստեղ բավականին մեծ գոհունակությամբ պիտի արձանագրենք, որ Հանրապետության նախագահը անմիջական իր հավանությամբ եւ խրախուսանքով նպաստեց այս գործընթացի կազմակերպմանը, եւ Երևանի պետական համալսարանում այսօր գործում է Կովկասագիտության բաժինը Հայաստանի հարակից երկրների պատմության ամբիոնում, եւ մենք արդեն ունենք երկրորդ տարվա շրջանավարտներ, որոնք բարեհաջող կերպով քննություն են բռնում այս ոլորտում։ Շնորհակալ եմ, պարոն Ալեքսանյան, շարունակելով զրույցը, Կովկասը մի քիչ ավելի լայն է, եւ եթե ինչ որ իմաստով ավելի քան հասկանալի է Վրաստանի ուսումնասիրությունը, Վրաստանի պատմության, ինչու՞ չէ նաև Ադրբեջանի, եւ կա այսպես ասած ադրբեջանագիտությունը, որը վերջին շրջանում նաև թափ է հավաքում, հա, Հայաստանում, արդյոք մենք այս գիտակարգի շրջանակներում վերարժեք խնդիր ենք դնում նաև Կովկասի այն բազմաթիվ էթնիկ տարերի ուսումնասիրությունը, եւ որքանով է այն ռազմավարական մեզ համար, որովհետև մենք գիտենք, լինելով համեմատաբար փոքր, եթե համեմատենք այլ տարածաշրջանների հետ, բայց բազմաբնույթ, խայտաբղետ եւ իր սպეციფიկ առանձնահատկություններով, որքանով է ռազմավարական, հա, Հայաստանի համար,
հաշվի առնելով նաև, որ այս գիտակարգը ըստ էության ունենալով առանձին ճյուղերը երկար տարիների տասնամյակների ավանդույթ, բայց այն այս ձևով փաստորեն վերջին մի քանի տարիներին է փաստորեն մատուցվում մեր և ուսումնասիրողներին և սովորողներին։ Լավ, շնորհակալություն։ Ուրեմն կովկասագիտությունը այն գիտակարգն է, որն իր մեջ ներառում է Կովկասի ժողովուրդների պատմություն, Կովկասի հնագիտություն, Կովկասի աշխարհագրություն, մշակութաբանություն, կոնֆլիկտաբանություն և բազմաթիվ այլ գիտաճյուղեր, ուստի և այս գիտակարգի շրջանակներում ուսանողները ձեռք են բերում համընդգրկուն գիտելիքներ, թե Հյուսիսային Կովկասի, թե Կովկասից, Կովկասյան լեռնաշղթայից հարավընկած տարածաշրջանների և երկրների ժողովուրդների պատմության վերաբերյալ։ Հովհանես Ալեքսանյան, պատմական գիտությունների թեկնածու, 2006-ից աշխատում է Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտում, 2015-ից ավագ գիտաշխատող է, 2007-ից դասախոսում է մի շարք բուհերում, 2012-ից Երևանի պետական համալսարանի Հայաստանի հարակից երկրների պատմության և սփյուռքագիտության ամբիոնների դոցենտ է, նույն թվականից Գիտությունների ազգային ակադեմիայի գիտակրթական միջազգային կենտրոնի միջազգային հարաբերությունների ամբիոնի ասիստենտ, մի շարք գիտական հոդվածների հեղինակ է։ Ինչպես ճիշտ նշեցիք, Կովկասագիտություն մասնագիտությունը, Կովկասագիտություն գիտակարգը հնարավորություն է տալիս պատկերացում կազմել ինչպես Վրաստանի, որը իրապես Կովկասյան պետություն է, վրացիները Կովկասյան ժողովուրդ են, այնպես էլ հարավային Կովկասում կամ հարավ-արևելյան Կովկասում ոչ Կովկասյան տարածաշրջանում դարերի ընթացքում հայտնված և այսպես մեր պատմական հայրենիքի մի մասի վրա այսպես հավակնություններով արդեն տեղավորված ադրբեջանական թաթարական էթնոսի, որ այսօր անվանվում է ադրբեջանցի, ադրբեջանի պետության վերաբերյալ, ինչպես նաև Հյուսիսային Կովկասի բազմաթիվ ժողովուրդների վերաբերյալ գիտելիքներ է հաղորդում և պատմությունն է ներկայացնում։ Հյուսիսային Կովկասում, ինչպես գիտենք, որը գտնվում է Ռուսաստանի Դաշնության կազմում և Ռուսաստանի Դաշնության հարավային Դաշնային օկրուգն է ներկայացնում, այստեղ բազմաթիվ ժողովուրդներ են ապրում և ունեն ինքնավար պետական կազմավորումներ, մեզ բոլորիս հայտնի Դաղստանը, որը ինքնին հավաքական անվանում է, որովհետև դաղստանցի տերմինի տակ անշուշտ կան բազմաթիվ ժողովուրդներ, ավարներ, կումիկներ, լեզգիներ և այլն, ինչպես նաև չեչեններ, ինգուշներ, Հյուսիսային Կովկասում բնակվող ոսեր, կաբարդիններ, բալկարներ, կարաչայցիներ, ադըղներ և այլն։ Այսինքն այս գիտակարգը հնարավորություն է տալիս ընդհանրական պատկերացում ունենալ և ընդհանրական պատմությունը ուսումնասիրել այս ժողովուրդների, այս տարածաշրջանի պետական կազմավորումների և ինքնավար տարածքների մասին և անշուշտ ունի ռազմավարական նշանակություն Հայաստանի համար, քանի որ նույն Հյուսիսային Կովկասում բնակվում է շուրջ 1 միլիոն հայ։ Մենք գիտենք, որ այսօր Ռուսաստանի Դաշնությունում շուրջ 3 միլիոն հայեր են ապրում, որից մոտ 1 միլիոնը ապրում է հենց Հյուսիսային Կովկասում։ Իսկ առանձին հետազոտության առարկա դառնում են հայկական համայնքները և ինչու՞ չէ նաև Հայաստան տվյալ Կովկասյան ժողովուրդ կամ էթնիկ կազմ կամ պետություն հարաբերությունները, դրանք առանձին հետազոտության խնդիր մենք դարձնում ենք և հատկապես կուզեի հասկանալ դրա կիրառական մասը, հա, որքանով ենք այն բացի զուտ պատմական, պատմագիտական նշանակությունից փորձում կապել մեր օրերին, փորձելով նաև ինչու՞ չէ այդ պրոդուկտը դնել այսօրվա քաղաքականության կամ մշակող քաղաքականության հիմքում։ Իհարկե, շարունակելով միտքը պետք է ասեմ, որ Կովկասագիտության մասնագիտության այս շրջանակներում մենք ունենք այսպիսի առարկա Հյուսիսային Կովկասի և Հարավային Ռուսաստանի հայկական համայնքները։ Անձամբ այդ դասընթացը պարապում եմ ես և այս դասընթացի շրջանակներում մենք անդրադառնում ենք բազմաթիվ այդպիսի հարցերի, այդ թվում նույնիսկ մեր օրերում նկատվող իսլամացման պրոցեսին, ինչը տարօրինակ է, բայց եւ այնպես տեղ ունի, և մենք բազմաթիվ կուրսային ավարտական աշխատանքների շրջանակներում բազմաթիվ այնպիսի թեմաներ ենք առաջբերում, որոնք որ հնարավոր է այսպես օգտագործել պետական քաղաքականության մեջ, այսպես օրինակ այլատյացությունը Հյուսիսային Կովկասում, որը մեկի համար մագիստրուսական թեզերում, որը մեկի համար գաղտնիք չէ, որ նույն Ռուսաստանում եւ մասնավորապես Հյուսիսային Կովկասում հայերը, որոնք ունեն մի քանի հարյուրամյա պատմություն այնտեղ, հաճախ հանդիպում են այլատյացության կամ արմենոֆոբիայի դրսևորումների, ավերվում են հայկական գերեզմաններ, հայերը հարձակման են ենթարկվում, ազգային էթնիկ հողի վրա, նրանց տնտեսական ծավալած գործունեության պատրվակով և բազմաթիվ այլ դրվագներով հայերը այսպես շատ հաճախ ստիպված են լինում պաշտպանվել, ինքնապաշտպանվել և նույնիսկ բացատրել և բացահայտել
իրենց տարածաշրջանում հայտնվելու պատմությունը, ռուսական պետության հետ ունեցած նրանց կապերը, ծառայությունները այդ տարածաշրջանի յուրացման տնտեսական եւ քաղաքական ինչու ոչ։ Ուստի սա նաեւ այսօրվա հրամայականն է։ Ինչ վերաբերում է Հարավային Կովկասին, ապա Ադրբեջանի պարագայում անշուշտ Կովկասագիտության դասընթացի շրջանակներում Կովկասագետը այսօր նաև յուրացնում է ադրբեջաներին լեզուն եւ Ադրբեջանի էթնիկ կառուցվածքի վերաբերյալ, Ադրբեջանի քաղաքական, հասարակական կյանքի վերաբերյալ բազմաթիվ դասընթացների շրջանակներում նա կարողանում է ընդհանուր գիտելիքներ ունենալ եւ դրանք հաճախ ծառայում են նաեւ Հայաստանի Հանրապետությանը եւ բացառություն չի ապրիլյան պատերազմի օրերին մեր շատ ուսանողներ կամավոր սկզբունքով Պաշտպանության նախարարության համար կատարել են ադրբեջանական կայքերի եւ պորտալների այսպես թարգմանություններ, վերլուծություններ եւ այս առումով նույնպես օգտակար է եղել նրանց ծառայությունը եւ գիտելիքները։ Պարոն Զորաբյան, հումանիտար գիտությունները կամ հատկապես պատմությունը մենք գիտենք այս կամ այն կերպ քաղաքականացված է լինում։ Իհարկե, միշտ գիտական օբյեկտիվությունը անհրաժեշտ է զերծ մնալու նման ազդեցություններից եւ ճիշտ եզրահանգումներ անելու, բայց այս դեպքում կովկասագիտությունը խիստ քաղաքականացված արդյոք չի ինքը իրեությամբ։ Ես մի օրինակ բերեմ, վերջերս մի գիրք հետազոտություն ընկավ իմ ձեռքում, որը փորձում էր վերլուծության ենթարկել Ադրբեջանի, Վրաստանի եւ Հայաստանի պատմության դասագրքերը, եւ դպրոցական եւ բուհական, եւ համեմատությունը այն էր, որ գրեթե որևէ մի պատմական ժամանակաշրջան, որևէ մի իրադարձություն եւ հատկապես քարտեզներ որևէ մի դասագրքում նույնություն չուներ հաջորդի հետ։ Հասկանալի է այստեղ, որ գործ ունենք շատ դեպքերում պատմության կեղծելու դեպքերի կեղծարարության հետ։ Հիմա այս տեսակետից արդյոք քաղաքականացված չի եւ ինչքանով է հնարավոր զերծ մնալ եւ պահպանել այդ օբյեկտիվությունը եւ նաեւ մատուցել դա մեր հարևանների վրա ինչ որ ազդեցություն գործելու տեսակետից, եւ որպես հարցի ամբողջական լինելու համար արդյոք նման մասնագիտացումներ հենց այս ուղղությամբ մեր հարևան երկրներում զարգանում են, նույն Վրաստանում եւ Ադրբեջանում։ Հարցադրումը շատ ուշագրավ հետաքրքիր է, եւ որպեսզի մենք ավելի ամբողջական պատկերացում կազմենք հարցի մասին, մի փոքր մեր հերոստատիտողի հիշողությունը թարմացնելու առումով անդրադարձ կատարենք ոչ հեռավոր պատմական անցյալին, որտեղ խորհրդային տարիներին ընդունված էր հատկապես Կովկասյան տարածաշրջանը, որը բազմեթնիկ նկարագիր ունեցող մի տարածաշրջան էր, իր տարաբնույթ խնդիրներով, մշակութային, դավանական, էթնոսոցիալական խնդիրներով, այս բոլորը դրված էր բնականաբար խորհրդային գաղափարախոսության ներքո եւ պրոլետարական ինտերնացիոնալիզմի գաղափարների ներքո համահարթեցում էր այդ պատմությունը, այդվում նաեւ Ադրբեջանի եւ Վրաստանի պատմությունը։ Ավասի դրա ամենացայտուն արտահայտությունը ակադեմիկոս Նիչկինայի խմբագրությամբ ստեսած ԽՍՀՄ ժողովրդերի պատմությունն էր, որտեղ հստակորեն գրում էր, որ ուրարտական մշակույթի ժառանգորդներն են վրացիները, ադրբեջանցիները եւ հայերը։ Սա արդեն սանով ամեն ինչ ասված էր, եւ ադրբեջանական պատմագրությունը եւ վրացական պատմագրությունը այդ թեթև ձեռքով ստեղծված կարգախոսի ներքո հրամցնում էին պատմական բոլոր երիտուներ, այդու նաև կողոպտելով մեր հայրենական պատմությունը, փորձելով հնացնել իրենց պատմությունը կամ գոնե ստեղծել այդպիսի, եթե դրան գոյություն չունեին։ Նոր ժամանակներում, հետխորհրդային տարիներին, մեկ ուրիշ ծայրահեղությունի հայտ եկավ։ Նախկին բոլոր կապերը, այդու նաև տնտեսական եւ գիտամշակութային կապերը, ԽՍՀՄ բոլոր հանրապետությունների միջև փլուզվեցին, եւ այլևս գիտական գիտակարգ, որպես այսին կովկասագիտություն, տարանջատվեց։ Յուրաքանչյուր հանրապետություն, յուրաքանչյուր ժողովուրդ, էթնիկ խումբ փորձում էր իր պատմությունը ներկայացնել, սրբագրել պատմության էջերը, ցույց տալ այն պատմական իրողությունները, որոնք ժամանակին շրջանցում էին կամ կոծկվում էին զանազան, ուրեմն ենթակայական եւ առարկայական պատճառներով, եւ սրա հետեւանքով հատկապես անդրկովկասյան տարածաշրջանում եւ նաեւ առասարակովկասյան տարածաշրջանում պատմությունը սկսեց զարգանալ այսպես մեկուսի առանձին հանրապետություն, եւ այս ընթացքում կուտակվեցին բազմաթիվ խնդիրներ ու պրոբլեմներ։ Քիչ առաջ իմ ասած այն խնդիրը, որ մենք գիտակարգից անցում ենք կատարել նաեւ կրթակարգի, այս իմաստով սա ինձ այն կամբուրջն է, որը փորձ է կատարում պատմական այս երկու ժամանակահատվածների վակուումը լրացնել եւ իմի բերել պատմական զարգացման ընթացքային օրինաչափություններն ու երևույթները, որոնք ըստիս չափազանց կարևոր են տարածաշրջանում եւ կ
կայուն խաղաղության համար եւ ժողովրդների ճշմարտացի պատմությունը ներկայացնելու համար եւ առասարակ մեզ հետագայում ներկայացող մարտահրավերներին դիմակայելու առումով։ Այս տեսակետից բնականաբար խնդիրը խիստ նաև քաղաքական բնույթ է կրում եւ կասկածից դուրս է, որ դա պետք է նաև քաղաքականացվի, որտեղ հասկանալի է, որ յուրաքանչյուր պետություն այսօր ունի իր որոշակի խնդիրները, արտաքին քաղաքական իր որոշակի գերակայությունները, իր կողմնորոշումները, իր շահերը եւ բնականաբար փորձում է պատմությունը հարմարեցնել քաղաքական այն մոտեցումներին, այն դրույթներին, որոնք նրա ընդհանուր քաղաքական վարքագիծն են կազմում։ Օրինակ, եթե վերցնենք Ադրբեջանը, օրինակը, բնականաբար Ադրբեջանը փորձում է Հայաստանը մեկուսացնել միջազգային ասպարեզում, հնարումս նրան բոլոր տնտեսական ծրագրերից, կոմունիկացիաներից եւ այլն զրկել, որտեղ գաղտնի չէ, որ տասնամյակներ շարունակ արդեն Ադրբեջանի կողմից Հայաստանը շրջափակման մեջ է, եւ այդ քաղաքականությունը իրականացնելու նա այն պիտի փորձի պատմականորեն այս բոլորը ներկայացնել։ Եվ պատահական չէ, որ այս ընթացքում ստեղծվում է արդեն պատմաշինարարության մի այնպիսի, այսպես մեքենա է ստեղծվել, որը այսօր քարոշչություն իրականացնելու ճանապարհով հանրահռչակում է այնպիսի գաղափարներ, այնպիսի մտքեր, որոնք անգամ անհետեցության աշճանի են հասնում։ Օրինակ, ասենք, հրճակում են, որ ադրբեջանցիները 2018 թվականին ադրբեջանական պետության ստեղծումը դա ոչ ավել, ոչ պակաս վաղնջական ժամանակներից գոյություն ունեցող Ադրբեջան պետության պատմական ավանդույթների վերականգնումն էր, ոչ թե նոր պետություն էր ստեղծում այս տարածաշրջանում, որպեսզի երբեք չէր եղել արևելյան այսօր Կովկասում, այլ դա հանրահրճակում է որպես պետության ավանդույթների վերականգնում։ Եվ դրան հաջորդում է հաջորդ միտքը, հետևապես, եթե դա այդպես է, ադրբեջանցին աշխարհի ամենահնագույն ժողովուրդն են, եթե ոչ ամենահնագույնից մեկը, այսպես։ Եվ հասկանալի է, որ նման պայմաններում սա խիստ քաղաքականացում է։ Նույնը կարելի է ասել նաև մեր հարևան վրացների մասին, որոնք հաճախ պատմամշակութային տարբեր այսպես միջոցառումների, հատկապես հայկական եկեղեցիների, մատուռների, շինությունների նկատմամբ փորձում են հավակնություններ դրսևորել եւ նոր ավելացված շերտերի միջոցով ճարտարապետական կամ ինչ-որ կոթողի այսպես կցակառուցներ անելու միջոցով փորձում են դա ներկայացնել որպես վրացական եկեղեցի կամ վրացական մշակութային կոթող։ Այս բոլորը իհարկե անընդունելի է եւ հասկանալի է, որ մենք պիտի փորձենք ուրեմն գտնել այն ընդհանուր որ ելակետ այն մոդուսները, որոնք պիտի հիմք ծառայեն Կովկասյան ժողովրդների համար, չէ՞ որ ավանդույթները վաղուց արդեն դրված էին, հատկապես քիչ առաջացի մարի ժամանակ մշակվեց հենց այդ Կովկասյան քաղաքակրթություն, Կովկասյան արժեք, Կովկասյան պատմություն, ընդհանուր այն գաղափարները, որտեղ ներկայացված էին Կովկասյան ժողովրդների ընդհանրական պատմությունը, այսինքն ժողովրդներ, ովքեր դպրություն ունեին, ցանկ զարգացին այլ ճանապարհով, ճանաչողներ այլ ճանապարհով, կամ ընդհանրենք այդ արժեքները պիտի տեղավորվի որոշակի այսպես համակարգի մեջ։ Այսօր մեր խնդիրը հենց ռազմավարական առումով, քաղաքական առումով, գործնական իմաստով հենց դառնում է կայան, որ մենք մասնագետներ պիտի պատրաստենք, որոնք այս հարցերին պիտի փորձեն պատասխանել, որոնք ճիշտ կողմնորոշվեն այս հարցերում, ոչ թե մենք պիտի կրկնենք, ասենք, հարևանների թույլ տված սխալները, կամ մենք էլ գնանք ստեղծվել են բազմաթիվ աշխատություններ, օտար հայագետներ, արևելագետներ, կովկասագետների կողմից, որոնք ասենք ուսլարը, շիֆները, դիրը եւ այլն, որոնք ստեղծել են այսի ավանդույթներ, որոնց վրա կարելի զարգացնել ժամանակակից կովկասագիտություն։ Պարոն Ալեքսանյան, չփոթմուկի մասին խոսելով, հայտնի է, որ հայերը Կովկասյան ժողովուրդ չեն եւ Կովկասյան ցակում չունեն, դա իրականությունն է, դա պատմական ճշմարտությունն է, բայց հաճախ անգամ մենք հայերս, եթե դու պատմաբան չես, նեղ մասնագետ չես, հաճախ մենք մեզ համարում ենք այդպիսին։ Նախ կուզեի մեր հեռուստադիտողներին, որպեսզի լայն հասարակության համար պարզաբանենք, որտեղից է գալիս շատ կարճ այս շփոթը եւ ինչ անենք սրանից խուսափելու համար, հատկապես երբ որ գիտեք ինչ փորձելով թացը չորի տեղ ներկայացնելով, ադրբեջանցիները ասում են, տեսեք, անգամ հայերն են ասում, որ Կովկասյան, իրենք Կովկասյան ժողովուրդ չեն, նշանակում է երկվոր են, այսինքն ակնհայտ փորձելով ճշմարտանման կիսասուտ ասելով, փորձում են ճիշտը ստի տեղ, սուտը ճշտի տեղ ներկայացնել եւ զբաղվել իրենց սիրած պատմակերպարարությամբ գործով։ Խնդրեմ, շատ կարճ այդ մեկնաբանեք։ Ձեր թույլտվությամբ ես մի փոքր անդրադարձ անեմ, եթե կարելի է շարունակեմ բանալի միտքը, եւ ասեմ, որ այսօր Կովկասագիտությունը լուրջ զարգացում է ապրում տարածաշրջանում։
տեսեք, Ջավախիշվիլու անվան Թբիլիսի պետական համալսարանում կա Կովկասագիտության ինստիտուտ, Բաքվի համալսարանում, պետական համալսարանում կա Կովկասի ժողովուրդների պատմության ամբիոն, որը զբաղվում է կովկասագիտական խնդիրներով։ Ինչ խնդիրներով են նրանք զբաղվում, իհարկե պարոն Զորաբյան արդեն ներկայացրեց, իրականում նրանք փորձում են Ադրբեջանի պատմությունը, այո, Ադրբեջանի պատմությունը ճակերտներում հնացնել, տեղայնացնել եւ քար նետել մյուսների, այսպես, պատմության տարբեր էջերի վրա։ Բայց եւ այնպես Ռուսաստանում նույնպես կան Կովկասագիտության դպրոցներ եւ Հյուսային Կովկասում մասնարարպես այս Կարազասնայի 1-2-ը, դա Ստավրոպոլում գործող պետական դաշնային համալսարանն է եւ օրինակ Վլադիկովկազի Հյուսիսօսական համալսարանը, այստեղ նույնպես կան Կովկասագիտության խնդիրներով զբաղվող համապատասխան ստորաբաժանումներ, ճիշտ է, դրանք չեն կոչվում Կովկասագիտության ամբիոններ, այլ կոչվում են Ռուսաստանի եւ Կովկասի պատմության ամբիոններ, բայց զբաղվում են այս խնդիրներով։ Եվ ինչ վերաբերում է Երևանի պետական համալսարանում մի քանի տարի առաջ ստեղծված արդեն բաժնին, ապա պետք է ասել, որ ժամանակագրական առումով նույնիսկ հետաքրքրական է, դրանք համընկել են եւ անշուշտ այս կենտրոնները ամեն մեկը լուծում է իր խնդիրները եւ անաչառությունից ելնելով, գիտական անաչառությունից ելնելով, մենք կարող ենք դատողություն կազմել, թե այդ կադրերի, թե այդ բաժինների եւ նրանց գործունեության վերաբերյալ։ Օրինակ Բաքվի ամբիոնը վերջերս եւ կենտրոն ունեն նաեւ վերջերս մի հետազոտություն արել, որով փորձ արվում ցույց տալ, որ Երևանում է շինարարությունը, որ ընդանում է, վերանում է ադրբեջանական քաղաքի դիմագիծը։ Պարզ է բոլորիս համար, թե ինչ են փորձում սրանով հասնել կամ ինչ են ձգտում։ Անշուշտ կեղծարարությունը ակնհայտ է։ Ինչ վերաբերում է հայերի Կովկասյան ժողովուրդ լինելուն, ապա մենք իհարկե գիտենք, որ մեր լեզուն, մեր ժողովուրդը հենց եվրոպական, այսպես լեզվան տանիքին է պատկանում մեր լեզուն, մեր պատմական հայրենիք հայկական լեռնաշխարհն է, եւ մենք այս պարագայում կարծեմ ապացուցելու բան չունենք։ Խոշոր գիտակրթական միջազգային կենտրոնները, անշուշտ խոշոր գիտնականները, անաչառ գիտնականները այս մասին կարող են ասել են եւ անշուշտ կերծելու կարիք չունեն։ Ինչ վերաբերում է մեր հարևան ժողովուրդներին, ապա վրացիները Կովկասյան ժողովուրդ են, Կովկասյան լեզվան տանիքին է պատկանում վրացերենը, իսկ ինչ վերաբերում է ադրբեջանցիներին, ապա նրանք իհարկե լեզուն թուրքական է, նրանք թուրքական աշխարհի մաս են եւ իհարկե նրանք ամեն կերպ Կովկասում կամ հարավային Կովկասում տեղավորվելու ենթակա էլ չեն։ Հասկանալի է ինչ պատճառներով եւ ինչ հանգամանքներում ծառայեց Ադրբեջան պետությունը եւ ինչ հանգամանքներում 1930-ականներին ադրբեջանցի էթնոանվանումը կպավ այդ խորհրդային հանրապետության տիտղոսակիր բնակչության վրա, ինչպես կարելի ասել, որովհետեւ եթե մենք նայում ենք խորհրդային առաջին մարտահարմարները, ապա մենք Ադրբեջանի խորհրդային սոցիալիստական հանրապետության էթնիկ կազմի մեջ տեսնում ենք Կովկասյան թաթարներ, թաթարներ, այո, էթնոնիմը չկա, որ այսօր լայն օրենքի դառնա, եւ սա պատմության եզակի դեպք է, երբ որ պետության անվանումը հարմարեցվում է այդտեղ բնակվող ժողովրդի անվանվանը։ Այս մուսուլմանները ենք հիմնականում։ Սա եզակի դեպք է։ Անշուշտ, ինչ վերաբերում է Կովկաս, Հյուսային Կովկաս, Հարավային Կովկաս, տերմիններին, Անդր Կովկաս, Այսր Կովկաս, այսպես խճճված բանավեճերի, որը մինչև որոշ ընդառնում է, եւ կարծում եմ, որ մենք ներքաշվել ենք ճակերտներում այս խնդրի մեջ այնքանով, որքանով որ խորտային տարիներին կամ ցարական տիրապետության շրջանում, երբ որ ծավալվեց նախ Կովկասյան փոխարկայությունը, այնուհետև ԽՍՀՄ կազմավորումից հետո ծավալվեց Անդրկովկասյան ֆեդերացիան, հետո առանձին Անդրկովկասյան խորհրդային հանրապետությունները, կարծես թե Հայաստանին եւ հայ ժողովրդին փորձ արվեց կպցնել այդ կովկասցի լինելու, այսպես, կլիշեն, եւ մինչեւ օրս մենք այդ խնդրից գուցե չենք կարողանում ամբողջովին ազատվել, որովհետեւ աշխարհը այնուամենայնիվ ռեգիոնին ճանաչում է որպես հարավային Կովկասյան ռեգիոն, հարավ-Կովկասյան ռեգիոն եւ Հայաստանը այդ ռեգիոնի մաս։ Այնուամենայնիվ էթնոգենեզիսի առումով, պատմական զարգացման առումով, աշխարհագրական ընդգրկումով պատմական Հայաստանի մենք Կովկաս չենք։ Այո։ Շնորհակալություն, պարոն Զորավյան, թեման շատ կար, պիտի խնդրեմ ավելի հստակեցնենք, բայց քանի որ սա իմ վերջին հարցն է, մի փոքր նաև նորից տերմիններին առադառնանք։ Տեսեք, պարոն Ալեքսեյանը շատ ճիշտ նշեց, այս տարածաշրջանում 3 ժողովուրդ են ապրում հարավային գոնե Կովկաս այդ կոչված ռեգիոնում, վրացիները, որոնք Կովկասյան են, ադրբեջանցիները, որոնք չգիտեմ որտեղից երբ հայտնվել են եւ կապ չունեն ոչ տարածաշրջանի եւ էթնիկ ժողովրդների հետ, եւ հայերը, որոնք պատմական ճակատագրի բերումով այդ հայտնվել են այդ անվան տակ։
Հիմա իրականում մեր պատմագիտության, քաղաքագիտության եւ անգամ մեր կիրառական լեքսիկոնում մենք տերմինների չփոթ ունենք, հա, Անդրկովկաս, Այսր Կովկաս, Հարավային Կովկաս, եւ վերջապես որն է ճիշտ, ինչ կիրառել եւ արդյոք կա մի ընդունելի տերմին, որ այսօր եւ մասնագետները եւ ընդհանրապես լրատվամիջոցները թեկուզ եւ հանրությունը եւ մասնագիտական գրականությունը պետք է կիրառի, որը լինի եւ ընդունելի եւ այսպես ասած չմեղանչենք պատմական ճշմարտության առաջ եւ արհեստական մեզ չվերագրեն կամ չփորձեն կպցնել բաներ, որը մեզ չի վերաբերում։ Ինչ անել։ Բարդ հարց է, բայց փորձենք կարճ։ Բավականին բարդ է այն իմաստով, որ տակավին ցայսուր տարբեր կարծիքներ կան տարածաշրջանի, այսպես քաղաքական, ֆիզիկա-աշխարհագրական, սահմանային եւ այլ հանգամանքները կտոնով դրա անվանումը բնութագրելու առումով։ Ընդունված է Հարավային Կովկասը այսօր ամբողջ աշխարհում որպես առանձին ռեգիոն, եւ դա համաշխարհային հանրությունը ընդունում է, սա կարծում եմ շատ քաղաքական բովանդակություն ունի, քան զուտ նաեւ էթնիկական, սահմանային կամ տարածքային խնդրի ժամանակին նախախորհրդային տարիներին, հետ խորհրդային տարիներին ընդունված է եղել անվանել Անդրկովկաս, նկատմամբ հյուսիսային Կովկաս, եթե կա հյուսիսային Կովկասից այն կողմ գտնվողները, սրանք Անդրկովկասյան ժողովուրդներին։ Ժամանակակից գիտակարգերում, հումանիտար ոլորտում, պատմագիտության, ուրեմն զանազան քաղաքագիտական եւ միջազգային հարաբերություններում նաեւ օգտագործվում է Այսր Կովկաս եզրույթը, որը փոքրի շատ է մոտենում է, կարծեք թե, խնդրի այսպես գիտական մեկնաբանությանը, բայց այն նույնպես լիովին չի արտացոլում իրողությունը, որտեղ ներფერանգներ գոյություն ունեն, ասենք եթե գոյություն է այստեղի Կովկաս, ուրեմն այնտեղի Կովկաս էլ գոյություն ունի։ Մենք պետք է փորձենք նաև այս խնդրին պատասխան տալ։ Այս առումով, անկեղծ ասած, մեզանում բազմիցս խնդիրը արձարծվել է եւ առաջարկություն եղել մի քանի անգամ կազմակերպել գիտական սեմինարից կովկասագետների շահագրգիռ բոլոր ուրեմն ուղակների մասնակցությամբ, այդում Հայաստանի ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի, արևելագիտության ինստիտուտի, պետական համալսարանի տարբեր ֆակուլտետների արևելագիտության, հոգեբանության, սոցիոլոգիայի, իրավագիտության, ուրեմն աշխարհագրության, պատմության ֆակուլտետի մասնակցությամբ միջազգային հարաբերությունների, որպես մենք կարողանանք ի վերջո այդ եզրույթը մեզ համար ճշգրտել, քան տերմինները անչափ կարևոր են, նրանց տակ հստակ բովանդակություն ունի, քաղաքականությունը թաքնված կա եւ նաեւ հեռանկարների միտումների իմաստ կա դրա մեջ։ Մենք պետք է փորձենք հստակորեն դա սահմանել, ելակետ ունենալով դա կարողանանք առաջ շարժվել, որպեսզի ավելի հստակորեն մենք պատկերացնենք այն իրողությունները, որոնք կամա թե ակամա պատմականորեն ձևավորվել են կամ ես մատուցվել են որպես այդպիսին, որտեղ քիչ առաջ խոսքը գնաց վրացիների հայերի մասին, սրանք որպես տեղաբնիկ հիմնական ժողովուրդներ այսպես էլ կան, որտեղ հենց տեղի նրանք աբուրիգեն անդրենացի ժողովուրդներն են տարածաշրջանի։ Իսկ ադրբեջանցիներ սրանք թուրքեր են, որոնք սելջուկ թուրքական արշավանքների, զանազան թուրքական ցեղերի ստվարացման հետևանքով հետագա ուրեմն հարամակների ընթացքում հաստատվեցին, ու միայն 19-րդ դարի կեսերից նոր սկսում է թուրք անդրկովկասյան կամ կովկասյան թուրքերի, այսպես կոչված թրքախոս մամեդական ժողովրդի ինքնագիտակցության էթնիկ համախմբման գործընթացը, որը այսօր էլ դեռևս շարունակվում է, դեռևս էթնոգենեզիսի այս փնտրտուքի մեջ են, որտեղ հենց իրենց գիտնականները հարց են տալիս, որտեղ գցենք մենք ծակել, ովքեր ենք մենք, եւ տարբեր պատասխաններ են հնչում։ Կարծում եմ հենց հատկապես հիմա այդ էթնոկազմական գործընթացը այնտեղ տեղ ունենում է այդ հարցադրումը, ձեր առաջ քաշած այդ հարցը, որպեսզի մենք կարողանանք նաեւ մնացած այս գործընթացներին քաղաքական այս նոր գիտակարգը նաեւ այս տերմինների մասում հստակություններ կմտցնի առաջկայում։ Ցավոք սրտի մեր հատկացված ժամանակը, մեզ հատկացված ժամանակը ավարտվեց, շնորհակալ եմ հյուրընկալելու եւ հետաքրքիր զրույցի համար։ Այսպեսով, սիրելի հեռուստադիտողներ, մեր հերթական անդրադարձը նվիրված էր Կովկասագիտությանը եւ դրա արդի եւ կիրառական նշանակությանը։ Մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք արդեն հաջորդ շաբաթ։